Պաշտպանության բանակում ժամկետային զինվորական ծառայությունը իրականացնող յուրաքանչյուր զինծառայող գիտակցաբար է մոտենում իր առջև դրված ծառայողական պարտականություններին։ Ոմանք համապատասխան դաստիարակության բարժամակարգով են ծառայության զորակոչվում։ Մյուսներն էլ այս գիտակցությանը հասնում են զորամասերով, ըմբութ հրամանատարների հետևողական աշխատանքների արդյունքում։ Ճշմարտությունը մեկն է. հայ զինվորը սահմանին կանգնում է հպարտ, վստահ ու առաքելության կատարման գիտակցումով։ Այս օրերին Հանրապետությունում մեկնարկած զորակոչին զուգահեռ ընթանում է նաև զորացրման գործընթաց։ Սահմանադրական պարտքը կատարած տղաները մեկնում են հարազատ օջախներ, իրենց հետ տանելով ամորանալի հիշողություններ ու կյանքի այնպիսի դասեր, որոնք կուղորդեն վերջիններիս հետագա քաղաքացիական կյանքի ողջ ընթացքում։ Ավագ սերժանտ Վարդան Խոցանյանը ծառայում է Պաշտպանության բանակի առանձին տանկային բրիգադերից մեկում որպես տանկի իրամանատար։ Հպարտ է, որ նման զորամասում է ծառայել։ Վարդանը բազմից մասնակցել է զորավարժությունների, ուսումնական տարբեր գործընթացների և տանկային բիատլոնների։ Տարբեր հարթակներում կարողացել է ցուցաբերել անհրաժեշտ իմացություն և հմտություններ, արժանանալով տարբեր խրախուսանքների։ Հայրենիքի հանդեպ իր սահմանադրական պարտքը ամբողջովին կատարած շուտով տուն է մեկնելու։ Ծառայության վերջին օրերն էլ օգտագործում է կուտակված փորձն ու գիտելիքները իր կրտսեր զինակիցներին փոխանցելու համար։ Ճիշտ ասած, բավականին երկար ժամանակ է տրամադրել եմ ու գլոբալ ասած արդեն պատկերացում ունեի, թե ուր եմ գալու։ Ճիշտ ասած, իմ պատկերացումները մի քիչ ավելի դեպի վատն էին, բայց գալով հասկացա, որ բանակը ավելի լավն է, քան պատկերացնում եմ։ Ծառայության ընթացքում բազմիցս հասել եմ հաջողությունների, թե անցկացվել են Պաշտպանության բանակի զինված ուժերի կազմով տանկային մրցույթներ, երկու անգամ և անցած տարի և այս տարի գրավել եմ առաջ տեղի մանձնակազմով։ Ընդհանուր առմամբ նաև շատ բազմիցս անգամ խրախուսվել եմ թե հերթական զինվորական կոչում, թե արձակուրդներով լայժմ սովորում եմ ֆիզիկական կուլտուրա և սպորտի հայկական պետական ինստիտուտում, սպորտմենը հունարմայական ոչ իմ շամարտ։ Ավարտելուց հետո ծառայությունս ներկապային սովորում եմ, եթե ուսումը շարունակելու եմ, հնարավորը նաև այլ ասպազերում փորձեմ։ Շարքային Սիմոն Սավտալյանը ուսումնական գումարտակում ծառայությունն ավարտելուց հետո ընդգրկվել է մարտական հերթապահության և մնացած ծառայությունը դիտկերում է անցկացրել։ Խոստովանում է, որ կարոտով է հիշելու այդ դժվարին, բայց գուցե իր կյանքի ամենապատասխանատու և պատվաբեր օրերը։ Դիտկերում անցկացրած առաջին գիշերը ամենադժվարն էր, ամեն ինչ խորթ էր ու անհասկանալի, բայց վախն ու փորձությունը հաղթահարել է իսկական հայ զինվորականին վայել տոկունությանը։ Ինձ մնացել է 8 օր, տպավորությունը չես պատկերացնում ուղղակի ինչ է կատարում շուրջը, բայց տրամադրությունը հոյակապ չեք պատկերացնի։ Առօրյան շատ լավ, շատ հանգիստ անցնում է, տղաները չփվելով, զրուցելով, նոր եկած անձնակազմի հետ տպավորությունները փոխվելով, մարտական հերթապահությունից թե առօրյա, ընդհանուր շատ լավ է։ Մարտական հերթապահության մեջ ամենակարևորը զգուշությունն է և լսել հրամանատարությանը և ոտքը քարինչի դեպքում, ինչպես ասում են։ Իսկ առաջին մարտական հերթապահությունը բոլորի մոտ շատ լարված է անցնում, որտեղ առաջին անգամ ես, նոր տեղ, նոր կյանք, նոր ձև, բայց անցնում է շատ հանգիստ և ջերմ մտնոլորտով, որովհետև, ինչ ասած, կատարում ենք սուրբ գործ։ Քաղաքացիական կյանքում Էդվարդ Բաբայանը բժշկական համալսարանում է սովորել։ Բակալավրի աստիճանը ստանալուց հետո զորակոչվել է բանակ։ Զորամասում զբաղեցրել է սանհարանգչի պաշտում և իր մասնագիտական ունակությունները օգտագործել զինծառայողների առողջական վիճակի ուսումնասիրության ու առաջին բուժօգնության կազմակերպման ուղղությամբ։ Էդվարդը օրինակելի կարգապահության և կազմակերպչական ունակությունների շնորհիվ նաև սերժանտի ուսադիրներ է ստացել և այս ուղղությամբ ևս ծառայությունը կազմակերպել անհրաժեշտ մակարդակով։ Ծառայությունը կյանքս բաժանել երկու մասի, կյանք մինչև ծառայություն և կյանք ծառայությունից հետո։ Միանշանակ ես ուրիշ մարդ եմ ծառայությունից հետո, որ անդրադառնալով կյանքի բոլոր բնակավառներ։ Միանշանակ տվել է առաջի հերթին բազում ընկերներ, որոնց հետ կապը կպահպանենք նաև ծառայությունից հետո, ձեռք եմ բերել կյանքի փորձ, գիտելիքներ, նաև դրանք անհրաժեշտ կլինեն, եթե վաղը մյուս օրը Աստված չանի, կռիվ կսկսի, ես կլինեմ պատրաստ, կկարողանամ մասնակցել մարտական գործողություններին և օգտագործել գիտելիքներս առավելագույնս նպատակին հասնելու համար։ Ծառայելու ունացել է 20 օր, այդ 20 օրը հուսով եմ շատ արագ կանցնեն և կվերադառնամ տուն։ Առաջին հերթին զբաղվում եմ ընկերներիս խորհուրդներ տալով նոր համալրված անձնակազմին, որոնք անծանոթ են դեռ ծառայությանը մարտական հերթապահություն կրող ստորաբաժանումում, և իմ խորհուրդները ուսում շատ կարևոր կլինեն իրենց համար։ Ժամկետային զինվորական ծառայության կարևորագույն առանձնահատկությունները ըստ մեր հաղորդման հերոսների պատասխանատվության բարձր զգացումն է և մշտական զգոնությունը։ Զորամասում և մանավանդ մարտական դիրքերում թուլանալ հնարավոր չէ։
և թե կուս փոքրիկ անզգուշությունը կարող է ծանր հետևանքներ ունենալ։ Ուստի ծառայության ընթացքում պետք է խստորեն հետևել հրամանատարության հրամաններին և անվերապահորեն կատարել օրվա կարգադուսակով նախատեսված միջոցառումները։ Սերժանտ Արգիշտի Բաբայանի համոզմամբ զինվորական ծառայության բոլոր դժվարությունները իսկական տղամարդու համար են և նպաստում են անձի կայացմանն ու հոգեկան ներաշխարհի ամրապնդման։ Կային տարակուսանքներ, որովհետև չգիտես ուր ես գալու, ուր ես ընկնելու, իր ձևի ծառայություն, իր ձևի մթնոլորտ, ընկերներդ ովքեր են լինելու, սպաներդ ովքեր են լինելու, բայց գալով բանակ ես հասկացա, որ այդ ամենը միայն ինձնից է կախված, ես եմ ընտրում, իսկ սպաները շփում են նորից ինձնից է կախված, իմ ծառայությունից է կախված, իսկ այս երկու տարվա ընթացքում կարողացա այնպիսի ծառայություն կատարել, որ թե ես էի գող, թե մնացածը, ընդհանուր ծառայությունից տպավորությունները շատ դրական են, դրական էմոցիաներով եմ գնալու տուն, եթե պատերազմական իրավիճակ ստեղծվի ու պատերազմական իրավիճակը ստեղծվի, բոլորս էլ հասկանում ենք, որ մեր տեղը պարտադիր լինելուց է ու յուրաքանչյուրն էլ մեզ սպասելու է, ես իհարկե կգամ ու իմ պարտքը կկատարեմ։ Ամենակարևոր բանը բանը գալուց ու չնկճվել նա, հասկանալ նա, որ ես երկու տարինա ու երկու տարին պետք է պատվով ծառայես, հայրենիքի պարտքը տաս։ Էդվարդի, Սիմոնի ու Վարդանի նման բազմաթիվ տղաներ իրենց սահմանադրական պարտքը պատվով կատարած վերադառնում են հարազատ օջախներ և պատրաստվում իրենց քաղաքացիական մասնագիտություններն ու բանակում ստացած փորձը օգտագործել իշխան հայրենիքի բարգավաճման, բայց նրանք նաև խոստովանում են, որ միշտ պատրաստ են անգամ ամենափոքր անհրաժեշտության դեպքում ետ վերադառնալ և պաշտպանել հայրենիքի սահմանները։